հաջող քաղաքական գործչի բանաձևը։ Գիրք կարդալու, երկրորդը բանավիճելու, ըմպելու, տարբերալեզվեր։ Հարցը ենթադրում է, որ պետք է, նու, հնարավոր է անհամեստ պատասխանել, գիրք կարդում եմ, բանավիճում եմ, ըմպում եմ։ Հարցի վերջը ինչպես է։ Դուք ձեզ որ արվեստի կրողն եք համարում ավելի շատ։ Այդ երեքից։ Այո։ Կրողը։ Երեքի կրողն էլ համարում եմ։ Եվ ոճային քաղաքական գործչի ձեր գաղտնիքը։ Իրականում տեսեք, ոճային ձեր քաղաքական գործչի գաղտնիքը շատ բարդ է ձևակերպել։ Բոլոր այն տեղերը, որտեղ ես աշխատել եմ, և այն փորձից, որ ունեցել եմ, համարում եմ շատ պրագմատիկ և ռացիոնալ գործընկերների հետ, դա բիզնեսի կանոն է, ես թվում է, երբևիցե սուտ չխոսես և խոսք տվածի, խոսքի գինը իմանաս, դրա վրա աշխատես։ Դա ստեղծում է մի անուն, համբավ, ռեպուտացիա, որը հետագայում բավականին քեզ օգնում է։ Երևի այսքան։ Շնորհակալություն։